Հայաստանում աշխատատեղերի նոր պատմական ռեկորդ է արձանագրվել։ Փաշինյան։ ՀԱՊԿ անդամ երկրներն աջակցություն են հայտնել Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուտափույթ կնքմանը։ Թուրքիայի ազգային անվտանգության խորհուրդը Էրդողանի գլխավորությամբ քննարկել է Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացը։ Ադրբեջանը երկաթուղի է կառուցում Նախիջևանից մինչև Հայաստանի հետ սահման։ Ուրալօղլու։ Վրաստանը դրական է գնահատում Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի դինամիկան։ Բոճորիշվիլի։ Ուկրաինայի և Միացյալ Նահանգների պատվիրակությունները մոտ ապագայում կրկին հանդիպում կունենան։ Սիբիհա։ Հռոմի Լևոն 14-րդ պապն իր առաջին արտասահմանյան այցի շրջանակում ժամանել է Թուրքիա։ Հոնկոնգի բնակելի համալիրում մոլեգնած հրդեհը 40-ից ավելի մարդու կյանք է խլել։ Հեղեղումներ և սողանքներ Ինդոնեզիայում, կան տասնյակ զոհեր։